Ասկերանը վկայում է այն մասին, որ թուրքը վաղուց էր պատրաստվել, որպեսզի հարմար պահի արդեն իսկ իր պատկերացմամբ ԼՂԻՄ-ի շրջանակներում հայությանը ոչնչացնի։ Եկեք հիշենք, որ ցեղասպանությունները իրողություն են դառնում աշխարհաքաղաքական անկայուն վիճակներում, իսկ արդեն Գորբաչովի գալով, ուրեմն ի լուր աշխարհի հայտնվեց, որ Խորհրդային Միությունը գնում է դեպի փլուզում, աշխարհաքաղաքական թույլ իրավիճակներ, եւ այդ պահից սկսած թուրքը սկսեց ամրաններ, արմատուրաններ սրել եւ պատրաստ լինել հայերին ոչնչացնելու։ Իհարկե, Ասկերանում նրան չհաջողվեց, Սումգայիթում հաջողվեց, Բաքվում, Կիրովաբադում հաջողվեց, Մարաղայում հաջողվեց, Շահումյանում հաջողվեց, եւ այսօր էլ 20-23 թվականներին այդ նույն սրված ամրաններով, արմատուրայով թուրքը մտավ Արցախ։